9 տարի ծառայելով ռուսական զորքերի սահմանապահ ռուսական չաստում 2015 թվականին ստանձնելով նաչանիկ սկլադի պաշտոնը, որը որ սեպտեմբերի 22-ին ընդունելով պաշտոնը, ունեցել ենք մենք առաջին մեծ բենզինը ընդունելու ռուսական չաստում։ Երբ որ ընդունեցինք մեծ քանակությամբ ավտոբենզինը, որը ընդունվում է ֆլեշ օրգանիզացիայից, որը հայկականն է Երևանից, իրենց սեփական մեքենաներով դատարկելով մեր չաստի 2392 զորամասի ցիստերների մեջ, տեսանք, որ տարբերություն է տալիս բերված բենզինը եւ ստացած տարողությունը։ Ես չէի կարող վանգայի նման ինչ որ գադացի անեի, որ իրենք մեղավոր ինձ կճարեին վերջում։ 4 կստուգումներից հետո իրենք իրենց ղեկավարություններով, Պատվիսոսկի բենզինների ղեկավար Տորոյան, թիկունքի պետ, մտնում են իմ ղեկավարի կաբինետը, բացելով անձնական սեյֆը, որը ուներ մենակ թիկունքի պետը այդ իրավունքը, հանում են այդ մարդու կաբինետից, Մայոր Կոկչյանի կաբինետից, կեղծ անձնագրեր, որը բենզինը տարբեր լիտրաժներ է ցույց տալի կամիսային։ Երբ որ ես դարձա պահեստապետ, եւ այդ խնդիրները ֆիքսվում են, ես խնդրում եմ վերադասին, խնդրում եմ բացահայտել, թե որտեղից է գալիս մեխանիզմի ստարտերը։ Եվ դատական նիստի ժամանակ իրենց ռուս քաղաքացի սպեցիալիստը Գորչանով, եթե ճիշտ կհիշեմ անգանունը, ապացուցեց, որ 4 ստուգումները եղել է ոչ ճիշտ, ոչ հաշվարկած։ Հաշվարկած ասելով եղանակի եւ արևի շոկի ժամանակ իսպարենիա գրվում, ակտագրվում, տամ սպիսանիա գրվում, ոչ մի բան չէին արել, ես կարող եմ ասել։ Եվ այդ ամեն ինչը ես սպիսաները դուրս գրում եմ, հետին թվով մարդիկ արեցին։ Եթե դու կարող ես հետին թվով շուտ անել, ինչի՞ եք հիմա անում։ Դատական պրոցեսա գնում արդեն, նորից հիշե որ տարին կամ ամիսը մեկ պիտի իսպարենի ակտ գրվի 0.65%-ով, ինչ որ խնդիրներ լուծվի։ Ես ձեր տեղը պիտի աշխատեմ, ես աշխատում եմ երկու պաշտոնի վրա, համ զապրավչիկ, համ պայեստապետ։ Արուցվեց դատական գործ եւ ինձ թուղթ բերվեց որպես ՎԿ-ի կարգավիճակ ներկայանալ դատական նիստ, որը գտնվում է մեր Երևանում։ Ես ներկայացա որպես ՎԿ, որպես պայեստապետ, որ ես էլ եմ ներկա եղել ստուգումների մեջ, ես էլ եմ եղել կամիսայի անդամների մեջ, եւ կարգավիճակը փոխվեց դատական նիստի ժամանակ։ Երրորդ դատական նիստը տեղափոխեցին, ՎԿ-ներ կանչեցին իմ ղեկավարին, կամիսայի անդամներին, թիկունքի պետով, եւ անմիջապես փոխվեց իմ կարգավիճակը, որպես ռուսերեն ասեմ կներեք, որպես մատերիալնի ատվեստվնի լիցո ժամանակի մեջ ճիշտ կողնորոշվելու համար ու ճիշտ բենզինը չընդունելու համար մեղադրում են ինձ իրեն ճակոնով։ Ես էլ սկսեցի պաշտպանվել իմ տասամյա կրթությունով, իմ հայ քաղաքացի օրենքով, բայց պրոցեսը գնում է ռուսական դատական պրոցեսով։ Միջև հիմա 2 տարի է ես բողոքարկելով, պաշտպանելով իմ իրավունքները, օգնության դիմելով մարդու իրավունքներ, օգնության դիմելով մեր լրագրողներին, ես միջև վերջ գնալույ եմ, եւ եթե ես լինելով բենզին գողացող, ես կհամաձայնվեի ստարշինայի պաշտոնին եւ ամեն ինչ կվերջանար, ոչ, խնդրում եմ, ոչ մեկ չմտածի, որ ես խուսափում եմ, ես եմ մեղավոր ինչ որ առումով կամ ոնց, ոչ, եթե ես ինչ որ առումով մեղավոր լինե, չէի ուզենա բարձրաձայնել, ես չէի ուզենա այդքան տարի այս պրոցեսի գլխացավանքի մեջ լինեի, առանց անձնագիր, կարելի ասել անձնագրի պրոբլեմները ունեմ չաստի հետ կապված, որը որելի քնությանա գնում, անձնական գործերս 1 տարուց ավել մեր ռուսական սահմանապահ զորքերը պահելով իրենց մոտ, ես չգիտեմ ինչի համար, ինչ մտքով, վերջի բողոքը Վլադիմիր Պուտինին, 10 օր հետո իմ անձնական գործերը եկավ Վայնկոմատ, 1 տարի հետո։ Իմաստը ես չհասկացա այդ մեխանիզմի, ինչի միջոցով են ուզում ինձ ճնշել։ Խնդրում եմ ես էլ մեր հայ քաղաքացիներից մեկը լինելով,
Երբ որ վերանայեն մեր ռուսական եւ հայկական պայմանագրերը, վերանայեն մեր հայ քաղաքացու մարդու իրավունքների պունկտը, որը որ ոտնահարվում է, որը որ չկա պայմանագրի մեջ, ես ինտերնետով նայելով, չկա այտենց մի լույսի ուղություն, որ մեզ օգուտ լինի որպես հայ քաղաքացի պայմանական սահմանապահ զորքերում աշխատանք։ Չկա, թե մեր ղեկավարները հին ինչ վիճակում է ստորագրել այս պայմանագրերը, ես չեմ կարող ասել, որովհետև ես իրավաբան չեմ։ Իրավաբանները կզբաղվեն եւ կօգնեն մեզ այդ հարցով։ Ես արդեն տարուց ավել չեմ աշխատում եւ խնդրում եմ մեր ղեկավարությանը, վերանայելով պայմանագիրը, օգնել մեր մնացած սահմանապահ զորքերում աշխատող պայմանական հայ քաղաքացիներին։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար։